Բարևձե՛ք, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկլուսի Պոսկրիպտում հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է Պաշտպանության նախարարի խորհրդական Դավիթ Ջամալյանը, շնորհակալություն Դավիթ Ջամալյան։ Չեմ կարող չհարցնել այդ վերջին իրադարձությունների վերաբերյալ, Գյումրիում տեղի ունեցած ոչռագործությունը ձեր կարծիքով կազդի հայ-ռուսական ռազմական համագործակցության վրա։ Գիտեք, հայ-ռուսական ռազմական համագործակցությունը բխում է երկու երկրների կենսական շահերից։ Եվ ողբերգությունը ընդհանրապես մի կնճիռ առաջացրեց հարաբերություններում, եւ անկախ նրանից ով է արել, ստահակը պետք է պատժվի։ Եվ իհարկե օտարերկրացին մեր երկրում իրեն առավել օրինապաշտ պետք է պահի, հա, օրինապահ պետք է լինի շատ ավելի, ինչ որ տեղ գուցե, քան ՀՀ քաղաքացին, թե օրենքի առջև բոլորն էլ հավասար են, բայց չեմ կարծում, թե կազդի, որովհետև հեռահար համագործակցություն է։ Մեր ժողովրդի դարավոր անկալման մեջ, չգիտեմ որքանով է ճիշտ կամ հա, լրուս զինվորը պաշտպան է, հա, այդ կարծրատիպը կարող է այդպիսի միջադեպերի պատճառով կոտրվել։ Այդ կարծրատիպը պետք է որ վաղուց կոտրվեր։ Չգիտեմ միջադեպը ինչպես կազդի ռուս զինվորականի ընկալման վրա, այնուամենայնիվ մենք հասուն մարդիկ ենք, հասկանում ենք, որ խոսքը ինչ-որ մի ստահակի մասին է, անձի մասին է, այդպես ընդհանրացնել տեղին էլ չի, կորեկտ էլ չի լինի, բայց հարցը, որ դուք բարձրացնում եք, շատ ավելի խորքային բնույթ ունի։ Այո, իսկապես մենք պետականություն չենք ունեցել, մենք պաշտպանի կերպարներ ենք որոնել դրսում։ Հիմա մեր պաշտպանի ֆունկցիան կատարում է մեր բանակը, նվաղուց ժամանակն է, որ մենք ռուս զինվորականին ընկալ ենք որպես դաշնակից գործընկեր, այլ ոչ թե մեզ պաշտպան, հա, որովհետև պաշտպանը խրամատուն կանգնած հայ զինվորն է։ Իսկ ինչու այդ 25 տարում այդ կարծրատիպը չի կոտրվել ըստ ձեզ։ Մենք լավ չենք բացասենք լրագրողներս կամ ինչ-որ մարդիկ, որոնք խոսք ունեն ասելու, թե շատ ուժեղ էր նախորդ պետականություն չունենալու ուրեմն շրջանի ազդեցությունը։ Ճիշտ եք նկատում, գիտեք, պետականություն ունենալը հոգեկերտվածքի ձևավորման վրա, ազգի հոգեկերտվածքի ձևավորման վրա ուղղորդող նշանակություն ունի, որովհետև երբ պետականություն ունես, ավելի ապահով ես քեզ զգում, ավելի վստահ ես քեզ զգում, և բնականաբար ավելի պաշտպանված, երբ չունես, որոնում ես այլընտրանք, ինչ-որ մեկ ուրիշի մեջ ես որոնում, հա, պաշտպանի կերպարին, ցավոք հոգեկերտվածքում ինչ-որ բան փոխելու համար 25 տարին քիչ է, պետականությունն է բոլոր մեր, ուրեմն, կարծրատիպերի, բարդույթների դեղուդարմանը, գուրգուրենք մեր պետականությունը, որպեսզի աշճանաբար նոր սերունդներ, մենք պարտորեն ասում ենք, անկախության սերունդ ունենք, անկախության սերունդի մոտ, իրեն հաջորդող սերունդի մոտ, աշճանաբար մենք պետք է արդեն տեսնենք առաքինի և սեփական ուժերին ապավինող հայի տեսակը։ Կարված հայ բանակ ուզում ավելացնել։ Գիտեք, ընդամենը այն, որ ես հայ-ռուսական հարաբերությունների սերտ հարաբերությունների դաշնակի կողմնակիցն եմ, բայց ես իդեմս ռուս պետականության տեսնում եմ գործընկեր, որի հետ մենք կառուցում ենք հավասարի հարաբերություններ, և թող ես ռոմանտիկ չընկալվեմ ռոմանտիկ ընկալումներում, որովհետև ես շատ լավ գիտեմ, որ այդ դաշինքը երկուստեք ծերընտու է, նշանակության մեջ դաշինքի մենք հավասար ենք, ռեսուրսները դնում ենք մի կողմ, որովհետև մենք ռուսական պետությանը պետք ենք նույն չափով, որքան իրենք մեզ, այսքանով ամեն ինչ ասված է։ Տարվա սկզբից ուզում եի ասեի, ադրբեջանցիները ակտիվացրել են իրենց գործողությունները թե Արցախի և թե Հայաստանի սահմանին, ինչով եք դա բացատրում։ Գիտեք, սկզբունքորեն նոր ոչինչ չկա այստեղ, ընդամենը դիվերսիոն ակտիվության ինտենսիվությունն է ավելի մեծացել, ինչով բացատրել։ Առաջին հիմնական պատճառը, տեսեք, պատերազմի դաշտում իրենց իսկ սանձազերծած ագրեսիայի հետևանքով Ադրբեջանը կորցրել է տարածքներ, որը սկզբունքորեն իրեն երբևէ չեն էլ պատկանել պատմական արդարության դիրքերից, բայց պատմական արդարության ընկալումը Թուրքիի մոտ այլ է։ Հիմա իրենք ինչ քաղաքականություն են որդեգրել, զուգահեռաբար պատրաստվելով պատերազմի, իրենք ձգտում են
Եթե ստանալ այն, ինչ կորցրել են պատերազմում, եթե ստանալ առանց պատերազմի, առանց կռվի, սկուտերի վրա։ Եվ տարիներ շարունակ բանեցնում են ճնշումների մարտավարություն մեր դեմ։ Ինչն է խնդիր այդ, այսեք պետական սահմանին անընդմեջ լարվածություն ստեղծել, տագնապներ սրել հայաստանյան հասարակության մոտ, ամեն վարկյան պատերազմի վերսկսման այդ տպավորությունը ստեղծել եւ ահա այդ անառող հոգեբանական ֆոնին զարգացնել մեզ համար, հայության համար ուղղակի կործանարար թե զիջեք տարածքները, կապրեք խաղաղ։ Սա նշանակում է ամեն ինչի վերջը, եթե մենք գնանք այդ ճանապարհով, որովհետեւ մենք պետք է հասկանանք հետեւյալը. Արցախը չի հայ ադրբեջանական հակամարտության պատճառը միայն, որովհետև անգամ եթե այսպես քաղաքական անցուդարձից մի քիչ հեռու կանգնած մարդը քարտեզին նայի, ամեն ինչ պարզ կդառնա։ Տեսեք, կա Նախիջևանի գործոն եւ թուրք-ադրբեջանական տանդեմի ստրատեգիական նպատակը Նախիջևանի անկլավային վիճակը վերացնելն է։ Հետևաբար եթե մենք ինչ որ բան վիճենք Արևելքում, Արցախում, մենք հարվածի տակ ենք դնում Սյունիքը։ Գիտեք, սա ուղղակի հենց այնպես վերլուծություն չէ, հաստերն են այդ մասին խոսում։ Թուրք-ադրբեջանական ռազմական համագործակցությունը առավել քան երբևէ հիմա սերտ է դարձել եւ հարաճուն միտումներ ունի, եւ Նախիջևանը այսօր վերածվում է Հայաստանի Հանրապետության դեմ ագրեսիայի պլացդարմի, սա մենք պետք է հաշիվ տանք մեզ դրանում, հստակ պարզ խոսենք այս մասին։ Այնտեղ զինուժ է ավելանում, ստրուկտուրալ փոփոխություններ են տեղի ունեցել ադրբեջանական բանակի կազմում, այնտեղ 5-րդ բանակային կորպուս կար տեղակայված, հիմա անցյալ արդեն նախանցյալ տարի իրենք այդ կորպուսը վերածեցին առանձին համազորային բանակի։ Հիմա սա բնականաբար անվան փոփոխություն չի, եւ մենք տեսնում ենք, որ այնտեղ ադրբեջանական զինուժը ավելանալու միտում է հանդես բերում, եւ թուրք զինվորական ներկայությունը նույնպես։ Հետևաբար սա մտորելու տեղիք է տալիս։ Իհարկե այնպես չի, թե մենք ձեռքերը ծալած նստել ենք, մենք հակընդդեմ քայլերի իհարկե ձեռնարկում ենք եւ չենք էլ թույլ տա, որ Նախիջևանից վտանգը այնքան ակնառու դառնա, որ մեր կենսական շահերին սպառնա, բայց մենք պետք է հաշիվ տանք մեզ, որ համար առաջին գործոնը, որը կարող է չեսոքացնել այս նոր ստեղծվող սպառնալիքը մեր սահմաններին, Արցախի սահմանադրորեն ամրագրված ներկա տարածքն է, որովհետև այս տարածքով Նախիջևանի անկլավային վիճակը վերացնելը դառնում է անիրական, եթե այս տարածքը հայապատկան է։ Իսկ սահմանային լարվածության հեռահար նպատակը սա է։ Պատերազմի սկիզբ չէ սա, եւ ոչ էլ սադրանք է բարի բուն իմաստով, հա, այսինքն չեն անում, չեն լարվածություն առաջացնում, որպեսզի մենք ինչ-որ բան անենք եւ այդ ինչ-որ բանը պատճառ դառնա պատերազմի վերսկսման համար։ Իրանք ուղղակի պերմանենտ լարվածություն են ստեղծում, այլ պատճառներ էլ կան, պարոն Աբրամյան։ Օրինակ, իհարկե միջազգային ընկալումներում չեն ուզում, որպեսզի այսպես մոռացվի հակամարտությունը, ծառեցվի։ Այո, իրենք ընդգծում են եւ իրենց հանրության շրջանում եւ միջազգային հանրության ընկալումներում, որպեսզի ընկալվի, հա, հստակ լինի, որ հակամարտությունը կա, իրենք չեն համակերպվել։ Եվ իհարկե ներքաղաքական կոնտեքստն էլ կա, Ալիևյան կլանի շուրջ, իշխանության շուրջ, ուրեմն հանրությունը համախմբելու խնդիր այնուամենայնիվ։ Շատ լավ, այդ ամենը կա 20 տարի, ինչու այնուամենայնիվ վերջին շրջանում դա ակտիվացել է։ Վերջին շրջանում ակտիվացել է, որովհետև իրենք որոշել են ըստ ամենայնի այդ քարոշչական մարտավարությունը ավելի ինտենսիվ դարձնել։ Այլ պատճառներ որոնել չարժե, որովհետև հիմնականը սա է։ Կարող է ինչ որ ձևով դա կապված լինի ԵՏՄ-ի հետ, այսինքն մեր անդամակցության հետ։ Գիտեք ինչ, ես սկզբունքորեն չեմ բացառում, որ Ադրբեջանի այս որթեգրած մարտավարությունը ինչ-ինչ աշխարհակաղակական բևեռներին էլ զուտ իրադրական կոնտեքստում ձեռնտու լինի։ Բայց մինչ բուն, այսինքն հետևյալ կերպ միտքս ձևակերպեմ, բուն պատճառը չնկատել ու ենթատեքստեր որոնելը ճիշտ չէ, գուցե անուղակիորեն ինչ-որ կերպ, բայց բուն պատճառը քիչ առաջ ասեցի, թե որն է։ Տեսեք, օրինակ բերեմ, էլի օգոստոսին իրենք կրկին սրեցին իրավիճակը,
պատժվեցին, ընդ որում հուշկու հարված հասցրեց, իրենք հրադադարի հաստատումից հետո ունեցան ամենամեծ միաժամանակյա կորուստները եւ լռեցին երեք ամիս մոտավորապես սահմանին անդուր էր տիրում հիմա այդ հաջորդող երեք ամիսներին ակնհայտ էր որ Հայաստանը միանալու է ԵՏՄ-ին բայց լուր էր հակառակորդը ինչու էր լուր որովհետեւ իրենք Այնքան մեծ կորուստներ էին կրել, որ այդ մարտավարությունը ճնշելու մեջ, բումերանգի էֆեկտով իրենց էր հարվածել։ Իրենց մոտ էին խոճապային տրամադրությունները։ Հետևաբար ԵՏՄ-ի անդամակցելու հանգամանքը իբրև առաջնային պատճառ այստեղ դիտարկելը ուղղակի մեզ կշեղի իրավիճակը adekvat ընկալելուց։ Որ զինատեսակներն են օգտագործում հակառակորդները եւ ինչպիսի մարտավարություն են ռազմական ընտրել եւ արդյոք այս վերջին գործողություններում սկսած օգոստոսից հա երևում են իրենց բյուջեի միլիարդները որոնք նա ծախսում են ռազմական նպատակների համար ուրեմն թեթև հրետանի ականանետեր հիմնականում ինչ մարտավարություն են ընտրել ուրեմն կա խրամատային պատերազմ հասկացում հա սկզբունքորեն այստեղ կարելի է ուրեմն ասել որ գործուն է այն ասացվածքը թե ամեն մի նորը լավ մոռացված հինն է օրինակ այս հունվարի առաջին օրերին իրենք փորձել էին մեր թիկունքի որոշ տեղամասեր խրամատները հենակետեր տանող ճանապարհները ականապատել օրինակ ես հիշում եմ որ այդ նույն մարտավարությունը իրենք փորձում էին բանացնել նաև 2007-ին, որտեղ 2007-ին ես շատ լավ հիշում եմ Արցախում նման մի շրջան էլի եղավ, իրենք փորձեցին դա անել, մեր մարտավարությունը փոխվեց, մենք էլ ակնդեմ միջոցներ կիրառեցինք եւ իրենք հրաժարվեցին դրանից։ Հիմա այս անգամ էլ, հա, դիվերսիաները, որ կանխվել են տվյալ պարագայում նպատակ են ունեցել, այս այդ ականապատելը, հա, ադրբեջանցիները եւ կանխվել է սկզբունքորեն ականապատելու փաստը մեր կողմից։ Իսկ միլիարդները երևում են թե չէ, իհարկե երևում են։ Մի հետեւյալ օրինակը բերեմ, հատկանշական օգոստոսին մենք ուրեմն եւ կանխեցինք բազմաթիվ դիվերսիաներ եւ հենց բուն արդեն խրամատային մարտերի ընթացքում երբ իրենք փախուստի դիմեցին իրենք այդ միլիարդներից մի փոքրիկ բաժին մեզ թողեցին եւ Արցախի հատուկ նշանակության ստորաբաժանումներին այդ միլիարդներից մի փոքր հասել է բաժինը հասել գիտեք երևում է իհարկե մենք մեզ չպետք է խոփենք բայց մենք էլ միջոցներ ենք ձեռնարկում այնպես որ ասել թե այդ միլիարդները որակական մեծ առավելություն են իրենց բերել իսկապես այդպես չէ քանակապես այո իրենք սպառազինությունների վինանոցը համալրել են բայց որակը այնուամենայնիվ այնպիսին չէ որ իրենց ապահովի հաղթական ռևանշ ամեն ես կայքերում լատամիջոցներում կարդում եմ որ այ հայ-ադրբեջանական սահմանի ուղղությամբ այդ գործողությունների ընթացքում ինչու չի խառնվում ՀԱՊԿ-ը, հա? Դա Արցախի սահմանը չի, դա Հայաստանի սահմանն է, որը ՀԱՊԿ-ը պետք է պահպանի։ Ուրեմն մի այսպիսի նկատ առնում։ Մենք մեր հասկացություններում տերմիններում, որ օգտագործում ենք, պետք է հստակ լինի։ Հստակ ավելի կոնկրետ տերմիններ օգտագործենք։ Հստակեցնենք հասկացությունները։ Հայ-ադրբեջանական սահման ասված իրավական կատեգորիա չէ։ Արցախն էլ է հայ-ադրբեջանական սահման։ Կա Հայաստանի Հանրապետություն Ադրբեջան սահման եւ Արցախ Ադրբեջան սահման։ Այստեղ իրավական կոնտեքստի մեջ, այո, Տավուշի մարզը Հայաստանի եւ Հանրապետության եւ ինչու ՀԱՊԿ-ը չի խառնվում, հարցնում են մարդիկ։ Գիտեք, մարդկանց հարցադրումը տեղին է։ Ես կարծում եմ, որ իհարկե մեր երկրում մենք պետք է ակնկալենք նման հարցադրումը, նաև մեր դաշնակիցներն էլ պետք է ակնկալեն, որ մեր երկրում նման հարցադրումներ պետք է առաջանան, բայց հետևյալը կա։ Այմեն քիչ առաջ խոսում էինք այն մասին, որ մենք պետք է ինքներս մեր վրա հույսը դնենք։ Տեսեք, հասկանանք ինչ ասել է ՀԱՊԿ։ Պարզ խոսենք առանց դիվանագիտական սեթևեթանքների ու պարզ խոսենք։ Մեզ համար ես որպես պաշտպանության նախարարի խորհրդական եմ ասում, հա։ Մեզ համար հատկը
aveli ուժեղ դառնալու միջոց է նախ եւ առաջ այսինքն մեր ընկալումներում առաջին հերթին հապկը ոչ թե ինչ որ մի կառույց է որը պետք է գա մեր կողքը կանգնի ու կռվի այլ դա այն ստրուկտուրան է որի մեջ լինելու մենք ձգտում ենք առավելագույնը ստանալ ու դառնալ ավելի մարդունակ այսինքն մեզ համար ինձ համար մեր գերատեսչության համար հապկը հնարավորություն է Առաջին հերթին մենք ենք մեր սահմանները պաշտպանելու։ Հիմա դրա կարիքը չկա, որովհետև մեր առաջապահ ստորաբաժանումները, հատուկ նշանակության ստորաբաժանումները դրության տերն են, պատժել են հակառակորդին, եւ ինչ իմաստ ունի հապկից օգնություն ուզել, եթե մենք ինքնուրույն հարցերը լուծում ենք։ Գիտեք, ես շատ կարևոր եմ համարում, որ մեր բնակչության ընկալումներում հապկը չնույնանա էլի սենց մի օտար պաշտպանի կերպարի հետ։ Մենք անկախ պետություն ենք, մենք ունենք զինուժ, մենք ապավինելու ենք մեր ուժերին։ Հապկից մենք ստանալու ենք առավելագույնը։ Հապկում հոյակապ գիտեն, թե մենք ինչու ենք այնտեղ։ Մենք երբևէ չենք թաքցրել, որ կա հակամարտություն Ադրբեջանի հետ, բայց քանի որ Ադրբեջանին սատարում է Թուրքիան, մենք էլ բնականաբար դաշնակիցներ ենք որոնում մեզ, բայց դաշնակից որոնել չի նշանակում պաշտպանի ֆունկցիան վերագրել ուրիշին։ Մենք ենք մեզ պաշտպանելու, ուղղակի մենք իդեմս հապկի հայ-ռուսական համագործակցության, դաշնակցային, մենք փորձելու ենք ստանալ առավելագույնը, որպեսզի ավելի մարդունակ դառնանք։ Սա կարևոր ընկալում է, մենք պետք է մեր ժողովրդին պարզացնենք։ Դեռևս անհրաժեշտություն չկա, որ մեր կողքին կա կռվի չգիտեմ, Կիրգիզ կամ Ղազախ զինվորը, թեև եթե շատ էլ անկեղծ լինենք, բոլորովին պետք էլ չի ակնկալել, որ մեր սահմաններին Տաջիկ, Կիրգիզ կամ Ղազախ զինվորը գալու է կռվի։ Մենք այլ հնարավորություններ պետք է բանեցնենք, ավելի մենք իդեմս հապկի մեր բանակը ավելի մարդունակ դարձնելու խնդիր պետք է լուծենք, նախ եւ առաջ։ Մեր մոտ էլի հասարակական ընկալումներում կա խանդի տեսարաններ սարքելու, այսպես ասած, մտահոգությունը, խոսքը նրա մասին է, որ կարծես թե Ռուսաստանի հարաբերությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ սերտացել են եւ այդ պատճառով է, որ Ադրբեջանը այդքան ակտիվացել է սահմանում։ Կա պատճառը հետևանքային կապ թե ոչ։ Գիտեք, եթե մենք ուշադիր հետևենք վերջին շրջանի ռուսական քաղաքականությանը, Պուտինի իշխանության գալուց հետո մենք կտեսնենք, որ ռուսական քաղաքականությունը ավելի պրագմատիկ է դարձել, բայց մի հստակ հանգամանք կա, որ էլի նկատելի է։ Ռուսները հիմա երբեք մի շահ չեն ստորադասում մյուսին, այսինքն մի նպատակի չեն հասնում ի հաշիվ մյուս նպատակի։ Իհարկե հիմա, երբ այդ հարավային գազամուղի պրոյեկտը վերացավ եւ Թուրքիան դարձավ միջանցիկ տրանզիտյոր երկիր, կարող է դառնալ առայժմ չդարձել, համենայն դեպս ակնկալում են, որ կդառնա։ Իհարկե Ռուսաստանը իր շատ կարևոր մի հարց այս կերպ փորձում է լուծել, բայց ռուսները շատ լավ հասկանում են, որ Թուրքիան դրանից պակաս չի շահում եւ տնտեսապես եւ քաղաքական առումով, որովհետեւ կշիռ է ձեռք բերում։ Եվ ռուսները հասկանում են, որ դրանով Թուրքիայի շահը պետք է սահմանափակվի, եւ իմ կարծիքով, իմ տեսակետն է սա, եւ ավելին Թուրքիան պահանջելու տեղ չունի, որովհետեւ իրենք տեղից ավելի շահում են։ Այսինքն ասել, թե սրա պատճառով մեր մոտ Անդրկովկասում հայ-ռուսական հարաբերությունները ինչ-որ բան տեղի կունենան, ռուսները Հայաստանի հետ սերտ դաշնակցային հարաբերություններում շահագրգռված են այնքան, որքան մենք։ Իրենք այստեղ շահեր ունեն, իրենք աշխարհակաղակական հեռահար նպատակներ ունեն եւ այդ նպատակների մեջ մեզ շատ կարեւոր դաշնակից են համարում։ Եվ ես չեմ կարծում, թե այդ հեռահար շահերը իրենք կստորադասեն զուտ գազանուղի հետ կապված շահերին։ Դրանք տարբեր բաներ են։ Դուք ասացիք ականապատման մասին, ես ռազմիֆոկայքում կարդացել եմ հակառակը, որ նրանք իրենց տարածքում ինչ-որ բաներ ականաձերծել են, դա ինչի մասին է խոսքում։ Պարտրաստում են հարձակվան, չգիտեմ, տանկեր քշելու թե ինչ։ Գիտեք, մենք երբևէ չպետք է բացառենք պատերազմի հավանականությունը ի սկզբանե, եւ մենք միշտ էլ ասել ենք, այո, Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի։ Ականաձերծել են, ականաձերծման աշխատանքներ ավանդաբար այստեղ
nor սկզբունքորեն ոչինչ չկա, այն 94-ից հետո պարբերաբար արվել է, բայց այդ տեսակետը մենք տեսականորեն չպետք է ժխտենք։ Ես որպես պաշտպանության նախարարի խորհրդական հիմա մեր ժողովրդին հանիրավի չպետք է հանգստացնեմ, ասեմ, չէ, գիտեք, պլանային ինչ-որ բան է արել եմ։ Թող որ այդ տեսակետի իրականության մոտ լինելը մի քիչ փոքր լինի, բայց մենք մեր ընկալումներում երբեք չպետք է բացառենք Ադրբեջանի նախահարցակ լինելու հավանականությունը։ Պատրաստ կլինենք պատերազմի, պատերազմ չլինի։ Երբեմն, այսինքն բավականին հաճախ, թե պաշտպանության նախարարը, թե մեր զինվորականները ասում են, պատասխանը համարժեք է լինելու։ Ինչ է նշանակում համարժեք պատասխան ըստ ձեզ, այսինքն 10 անգամ ավելի շատ զոհ նրանք կտան, կամ չգիտեմ 10 անգամ ավելի շատ հարվածներ կհասցնենք, ինչ է նշանակում համարժեք պատասխան։ Ուրեմն խնդիրը մի քանի կողմ ունի։ Եթե ադրբեջանական այս ագրեսիան եւ լարվածությունը, որ իրենք ստեղծում են, ունի քաղաքական քարոշչական ենթատեքստ, իսկապես այդպես է, ուրեմն մենք պետք է անենք այնպես, որ այդ մարտավարությունը կրկնում են բումերանգի էֆեկտով նախ եւ առաջ հարվածի իրենց, այսինքն իրենք ավելի տուժ են այդ մարտավարությունից եւ այն ակնկալիքը, այն հնարավոր արդյունքը, որ ակնկալում էին, չարժենա այն վնասին, որ իրենք կգրեն մարտավարությունը բանեցնելիս։ Հիմա որն է այդ ակնկալիքը ստորադասելու համար, այդ մեծ վնասը, ինչպիսին է այդ վնասը լինելու։ Գուցե հնչում է մի փոքր կտրուկ, գուցե դաժան, բայց մենք չենք նախաձեռնողը, մեծաթիվ կորուստները, ուրիշ ոչինչ։ Տեսեք, մենք ասում ենք, որ Ադրբեջանը ավտորիտար պետություն է, ու այդպես է, բայց անգամ ամենաավտորիտար վարչակարգը ներկուստ վախենում է հանրային ընդվզումից։ Իսկ որևէ դիկտատոր երբեք հանգիստ չի նստում իր գահին, վստահ լինելով, որ ամեն ինչ կարգի է, միշտ կասկածներ կան, այսինքն ընդվզման վախը, ֆոբիան, եթե կուզեք, միշտ դիկտատորների մոտ առկա է լինելու։ Եթե մենք ամենք այնպես, որ ադրբեջանական բանակի կորուստները մեծաթիվ լինեն, սրանք անխուսափելիորեն հանգեցնելու են հանրային ընդվզման։ Օգոստոսին հենց այդ պատճառով են իրենք լռել։ Մենք ուղղակի այսպես մտավարժանքներով չենք զբաղվում, փորձն են ուշում։ Օգոստոսին իրենք այդ պատճառով լռեցին։ Օգոստոսին իրենց մոտ սկսվել էր հոսք երկրից դուրս դեպի։ Մեր մոտ հակառակն էր, այ գիտեք, չի կարելի մարդկանց խաբել։ Հարյուրավոր օրինակներ կան, որ դրսից մեր հայրենակիցները այդ օրերին կամ եկել են, կամ ուզում էին գալ։ Իսկ իրենց մոտ մենք տվյալներ ունենք, հոսք էր նկատվում դեպի դուրս, անգամ իրենք որոշակի ավտորիտար մեթոդներով փորձում են այդ հոսքը կանխել։ Հիմա, երբ պահեստազորի հավաք է իրենց մոտ, այդ նույն հոսքի միտումը նկատվում է, ինչը որովհետև տարիներ շարունակ ասել են, որ այ հիմա մենք կսկսենք ամեն վարկյան իրենց ժողովրդին պատրաստել են պատերազմի, դա հակառակ էֆեկտին է ըստ ամենայնի հանգեցրել, մարդկանց մոտ այդ վախը ըստ ամենայնի կա, որովհետև հիմա, երբ որ իրենք պահեստազորի հավաք են անում, երկրից դուրս գալու այդ միտումը իրենց մոտ նկատվում է։ Ինչ եմ ուզում ասել, ուրեմն մեր նախ եւ առաջ համարժեք պատասխանը ենթադրելու է նախահարցակ ագրեսիային ի պատասխան այնքան կորուստներ պատճառել, որ դրանք հանրային ընդվզման պոտենցիալ ունենան, ու այդ պոտենցիալից վախենալով դժանին զսպվի, ինչպես օգոստոսին էր։ Մի բան ավելացնեմ, այ տեսեք, ինչու 3 ամսվա ինտերվալը եղավ այդ սահմանային անդուրի, որովհետև հանրային ընկալումներում այդ թեման դադարեց ակտուալ լինելուց, կարծես թե երկրորդ պլան մղվեց, այ հիմա նոր թափով սկսել են։ Իսկ այն ժամանակ, գիտեք, մեր պատմաբանները այդ օգոստոսյան մի քանի օրը ուսումնասիրեն ու ես վստահ եմ, որ մեր պատմության փառավոր էջերից է լինելու։ Իրենց հատուկ նշանակության ստորաբաժանումները հրաժարվել են խնդիր կատարել, ես ինքս ներկա եմ եղել այդ իրավիճակում, մենք այդ տեղեկությունը ստացել ենք, հպարտանալու բան է սա։ Մենք պետք է անենք այնպես, որ ադրբեջանական հաստարակությունը, անդրկովկասցի թուրքերը առաջին հերթին, Ալիևյան այս մարտավարությունը ընկալ են իբրև արկածախնդրություն, եւ որ ասում ենք մեծ զոհեր պատճառել, ֆազիստներ չենք, դաժան չենք, ուղղակի հասկանում ենք, որ այլ տարբերակ դժնամուսը սպելում ենք չունենք ուղղակի։
Այսինքն դիվերսիաներին մասնակցում են ոչ թե հրամատներում նստած ժամկետային զինծառայողները, այլ հատուկ պատրաստված մարդիկ, եթե մասնակցում են։ Շատ լավ հարց եք տալիս, շատ հետաքրքիր մի բան կասեմ դրա հետ կապված, ուրեմն մեր դեմ օգոստոսին ու հիմա էլ կռվել են Ադրբեջանի էլիտար հատուկ նշանակության ստորաբաժանումները եւ հրաժարվել են խնդիր կատարել լավագույն էլիտար հատուկ նշանակության ստորաբաժանումները, որոնց մարզում են թուրք ինստրուկտորները, Թուրքիայի զինված ուժերի ինստրուկտորները։ Դա մեկ, երկրորդը դիրքապահ ադրբեջանական ստորաբաժանումների անձնակազմի շրջանում այս մարտավարությունը դժգոհության տեղիք տալիս է։ Տեսեք, պարոն Աբրահամյան, չեմ ասում հենց այնպես, էլի գիտեք, ցանկացած վերլուծություն պետք է բխի իրականությունից ու փաստերից։ Այն ինչու եմ ասում, որ իրենց ժողովուրդը պետք է ընկալի այս մարտավարությունը որպես արկածախնդրություն։ Դրա նշանները կան առաջի գծի ադրբեջանական զորամասերի անձնակազմի շրջանում, որովհետև անցյալ տարի հենց այս օրերին, երբ մեր հերոս տղան Արմեն Հովանեսյան դիրք պաշտպանելու ժամանակ զոհվեց, ի պատասխան մենք պատժեցինք շատ կտրուկ էլի։ Տեսեք, այդ ժամանակվանից սկսած իրենց առաջի էշելոնի անձնակազմի մոտ այս տեսակետն էր տիրում, որ այ տեսեք Բաքվից եկան, խառնեցին իրար, իսկ ուժուկուլան ջարդվելու է մեր գլխին։ Այսինքն առաջի գծի անձնակազմի շրջանում դժգոհություն այս մարտավարության հանդեպ արդեն իսկ կա, ուսափաստ է։ Հենց այդ պատճառով էլ այդ տրամադրությունները մեզ հասանելի դառնալու պատճառով էլ օգոստոսից հետո իրենք շատ խստացրել են անվտանգության ռեժիմը, սկսած հեռախոսային խոսակցությունների արգելքից, հա, բջային լրատվամիջոցների հետ շատ կտրուկ են հիմա այնտեղ, որովհետև իրենց համար շատ անցանկալի տեղեկություններ սպրդեցին դուրս այդ օրերին։ Վերջին հարցը ուղղաթիրի պատմությունն է, հա, նորից ասվեց, որ համարժեք պատասխանել լինելու, հետո գնացին այդ տղաների դիակները բերեցին եւ ասացին, այ համարժեք պատասխանը դա է, այդպես է, հա։ Ուրեմն մեր բարձրաստիճան ռազմական ղեկավարներից որևէ մեկը չի ասել, թե դա է համարժեք պատասխանը, այդպիսի ընկալում գուցե ստեղծվել է ակամա, բայց կրկնում եմ, գիտեք, մարդիկ, ովքեր ծանոթ են Արցախի պաշտպանության բանակի հրամանատարին, Օսես Հակոբյանին, շատ լավ գիտեն, որ նա չի կարող համարել այն, ինչ տեղի ունեցել համարժեք պատասխան։ Պատերազմի բողով անցած թրծված հրամանատարը գիտի թուրքին պատժելու բոլոր ձևերը, թուրքի հետ հարաբերվելու ձևերը, համարժեք պատասխան ասվածը բոլորովին այլ բան է, ուղղակի։ Շատ լավ է, որ մեր ժողովուրդը բանակի թիկունքին է, պահանջում է բանակից կտրուկ պատասխան, դա ադեկվատ ռեակցիա է, հա, այն իրավիճակում, որին մեջ մենք գտնվում ենք, բայց մեր շատ սիրելի ժողովրդին խնդրում եմ, գիտեք, իմպուլսիվությունը մի բան է, թողենք, թող մեր հրամանատարները սթափ գնահատեն իրավիճակը, խփեն այնտեղ եւ այն պահին, երբ թշնամին ամենաքիչն էր սպասում այդ հարվածին, այսինքն թողնենք սթափ մտքով մեր զինվորականները հանդուգն գաղափարները իրականացնեն, երբ մենք այդ մասին կիմանանք, որովհետև իմպուլսիվությունը այս գործին խանգարելու է։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Գիտեք, ես մի բան ավելացնեմ, եթե մենք փոքրիկ ժամանակ ունենք, տեսեք, ես ուզում եմ հիմա մի մարտավարության մասին խոսել, հա, մենք պատժելու մասին ենք խոսում։ Այս տարի մեր պաշտպանության նախարարը Սերյան Օհանյանը հրճակել է թշնամուն կանոնավոր ծեծի մարտավարություն բանացնելու տարի, երբ բանակը ղեկավարում են մարդիկ, ովքեր պատերազմի բողով են անցել, իրենք Թուրքիի հետ հարաբերվելը լավ գիտեն, հա, ինչպես հարաբերվել, ինչպես զսպել թշնամուն, եւ այդ գաղափարը պատկերավոր ձևակերպված առաջ է քաշվել, որպեսզի մենք իսկապես հնարավորություն ունենանք թշնամուն այսպես քաղաքակիրթ սահմանների մեջ պահել։ Ուժն է միայն ստիպելու Թուրքին լռել սահմանին, սա ուզում եմ, որ մենք հստակ գիտակցենք, եւ մեր կանոնավոր ծեծի մարտավարությունը բանացնելով է միայն, որ մենք սահմանին հանդուր ենք ունենալու։ Շնորհակալություն, պարոն Ջահանյան։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ Հայաստանի պաշտպանության նախարարի խորհրդական Դավիթ Ջամալյանը, մենք կհանդիպենք վաղը, տեսնում։
Thank you.